Եթե ես ստանում եմ հաճույք բասկից եւ ես այդ նույն հաճույքից բացի կարամ եւ օգնեմ մի երեխու գոնե մի երեխայի, ես ուղղակի շատ երջանիկ կլինեմ ու ես մտածում եմ դա ես ոչ միայն այդ երեխային եմ օգնում, ես ինքս այդ ինձ համար եմ առաջ երկրին ինձ համար եմ անում, իմ հանգստության, իմ որ սիրտս, իմ հոգիս հանգիստ լինի այդ երեխայի համար, ում կարացել եմ ինչ-որ մի փոքր բանով օգնել. 70-ականների վերջը եւ 80-ականների սկիզբը, ես չի ասի, որ շատ վազողներ կային փողոցներում, բայց ընդհանուր բարապող թեթևատիցիկա վազքով զբաղվող լուրջ բավականին շատ մարդ կա. Կարող է հիմա էլ կա, բայց հաստատ այդքան շատ չի։ Եվ ակումբ մեր Երևանի վազքասերների ակումբ հիմա կարճ, որոնց մենք դեմքով ճանաչում ենք, եթե ձորը Հրազդանի կիրճում վազելով մենք մարզվում էինք, իսկ իրանք պարապում էին, իրանք առողջական վազքերն էին։ Ցավոք սրտի, հիմա մոտավորապես ես եմ իրանց տարիքի դարել, այդքան շատ չենք մենք հիմա, այսինքն կան մարդիկ, որոնք մարզվում են կիրճում, բայց զուտ վազքով զբաղվող այդքան շատ չկա, ինչքան որ են վախում։ Վայ, ամեն ինչ, այսինքն ես ամեն շաբաթ սպասում եմ այդ կիրակի օրվան, հիմա 1-4-7 է, որ այդ կիրակի օրը առավոտյան դուրս գամ, վազեմ, հետո էլ ջրի տակ լողանամ, ու դա ինձ համար ոնց որ ես այդ շաբաթը կիսում եմ, շաբաթը ավարտում եմ դրան, շատ լավ եմ ինձ զգում վազով, և ուզում եմ հա այդ ընկերներից, ում հետ վազում եմ, խնդրում ասում, արի մի քիչ ավելի շատ վազենք, բայց ում գցա։ Ալեքսը իր մեկնարկը վազքի մեջ բանը արել անցած տարի, ուղիղ մի տարի առաջ, բարեգործական վազքեր, չէ Ալեքս, ու ինքը վազեց 1 կիլոմետր, քանի որ ինքը հետ վաղ շատ փոքր էր, պետք էր մեծ հասակի ուղեկցությունը, ես իրան ուղեկցեցի վազելով, բայց ինքը բավականին ոչ մի անգամ չկանգնեց վազել անցած տարի 1 կիլոմետրը, և արդեն Աշնանը, մեր Երևանի երկրորդ կիսամարաթոնի բարդ, արդեն միայնակ, չնայած իրա մամա բալիկ, հետո իրա մամայի հետ էր, բայց ինք արդեն միայնակ էր վազում և շատ ավելի հստակ։ Որ բոլորը կան օգնեն բալիկներ։